Գինդավոյան դեռ մեծ հարց է, թե ինչն է ծիծաղելի եւ ովքեր են ծիծաղելի։ Դեռ դրան գնահատականներ կհնչեն, բայց խոսեմ ըստեյության, խոսեմ նախագծի մասին։ Իմ գործընկերը ճիշտ նկատեց եւ նաեւ շրջանառվում է այդ եզրույթը, որ սա օրենք է Ղազինյանի մասին։ Այսինքն ըստեյության այս օրենքը ծնվել է այն բանից հետո, երբ իշխող խմբակցությունը որևէ կերպ չկարողացավ համակերպվել Ղազինյանի թեկնածության հետ։ Եվ արդյունքում, այո, իշխող խմբակցությունը փորձում է գնալ հակաժողովրդավարական ճանապարհով, եւ ես համարձակորեն կարող եմ խոսել ժողովրդավարությունից, Տիկինդավոյան, ես վաստակել եմ այդ իրավունքը։ Այո, դուք գնում եք ոչ ժողովրդավարական ճանապարհով։ Սահմանադրությունը նախատեսում է խմբակցությունների համար ձևակերպում, որը վերաբերում է խմբակցություններում պաշտոնների բաշխմանը։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար այսպես անընդունելի է, որ կարող են առաջադրվել թեկնածություններ, ովքեր ձեզ հաճո չեն, բայց դա ամենևին չի նշանակում, որ պետք է օրենքը, սահմանադրական օրենքը ձևափոխել, ձևախեղել այնպես, որ հաճելի լինի իշխող խմբակցությանը։ Հիմնավորման մեջ հեղինակը սկզբում նշում էր, որ ըստ էության բնականոն աշխատանքը հանձնաժողովի այսպես կազմակերպելու համար է բերվում նախագիծը, հետո պարզվեց, որ բնականոն աշխատանքի հետ կապված որևէ խնդիր չկա եւ հանձնաժողովը բնականոն կարողանում է աշխատել։ Շատ կարևոր է, որ հեղինակը նաև ընդունեց, որ կարելի է օրենքը լուծել այս բաց օրենքում եղած ձեր կողմից նշված բացը լուծել այլ ճանապարհով, եւ ես կարծում եմ, որ լուծելու ճանապարհը հենց այն պետք է լինի, որ հաշվի առնվի Դոնթի բանաձևով նախատեսված կարգավորումները եւ ըստ էության առաջնորդվեն բաշխելու սկզբունքով եւ ոչ թե իշխող խմբակցությանը պաշտոնները հարմարեցնելու սկզբունքով։ Շնորհակալ եմ։